Բարի ձեզ, հարգելի ժառանգականներ, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ եւ հին փաղանգին, որոնց պարոն Հովանիսյան, Ռաֆի Հովանիսյանը համախմբեց եւ բերեց, գնահատելով այդ փաղանգի վիթխարի դերակատարումը Հայաստանի Հանրապետության այսպես անկախ շրջանի կայացման գործում, եւ նաեւ մնացյալ բոլորին, որոնք մտահոգ են այն խնդիրները, որոնք առաջադրվել են, չի ուզենա շատ զբաղեցնել ձեր ուշադրությունը, բայց մի քանի շեշտադրումներ անշուշտ կարծում եմ, որպես հետագա այսպես գործունեության հենք արժե, որ մենք առանձնացնենք։ Առաջինը ինձ խանդավառեց, ես կարծում եմ մեր նախորդ այսպես բանախոսը ուզում էր խանդավառության մասին խոսել, որ ինքը խանդավառված է ռազմաարդյունաբերությամբ, մենք էլ խանդավառվենք այսպես այդ արցախյան գիծը, որի մասին դուք խոսեցիք, պարոն Հովանիսյան, այսինքն մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող դառնալ իսկապես ինքնիշխան եւ հզոր պետություն, եթե նա այսպես չի կենտրոնանում Արցախի հետ միասնական քաղաքականություն վարելու գործում։ Եվ ես կարծում եմ արցախցիներին ժառանգության եւ գաղափարաբանությունը եւ ծրագիրը եւ գործունեության մեթոդները կարող են շատ սրտամոտ եւ հարիր լինել, եւ գուցե հենց այնտեղ էլ իրենց հետ էլ սերտ այսպես համագործակցության քայլեր ձեռնարկելով մենք կարողանանք հաղթահարել այն տարօրին, ինձ համար տարօրինակ վիհը, որը պարբերաբար այսպես ասպարեզ է նետվում, դա հայաստանցիներ եւ դիցուկ արցախցիներ ձևակերպումն է։ Այսինքն այս գործին հաղթահարելու համար այդ ստեղծված արհեստական անջերպետը պետք է նաև կուսակցությունները ձեռնամուխ լինեն, եւ ժառանգությունը իր գաղափարաբանությամբ ընդգծում եմ կարող է շատ գործուն լինել, եւ այնտեղ եւս պետք է ծավալել եւ գաղափարական այսպես գործունեություն տարածելու ժառանգության արժեքները, եւ հատկապես այսօր Արցախի հարցի հանգուցալուծման համար իմ կարծիքով ստեղծված դրական նախապայմանների օգտագործման խնդիրը։ Երկրորդը, որ ուզում եմ, ուրախ եմ, որ դուք ձեր ծրագրում այսպես ծրագրային եւ փոփոխություններում եւ ելույթներում ընդգծեցիք այդ հեղափոխության կայացման եւ ավարտի թեզը, ես կարծում եմ այդ հեղափոխությունը իսկապես ավարտված է, բայց ակնհայտ է, որ այդ հեղափոխությունից հետո մեր հուսակցական դաշտում կարծես, գիտեք, հզոր քամի անցավ եւ սանուն տեղի ունեցավ։ Եվ քաղաքապետի ընտրությունները եւ ազգային ժողովի ընտրությունները ապացուցեցին դա, որ շատ ուսակցություններ, որոնք այսպես ավտորիտար համակարգի դեպքում ուժեղ էին, ունեին գաղափարախոսություն, այսպես գրասենյակներ եւ մարտավարություն, հանկարծ հեղափոխությունից հետո թևաթափ եղան։ Թևաթափ եղան եւ այստեղ մի շատ գեղեցիկ բառ օգտագործվեց՝ Բերգրաթմբիր, քանի որ հասարակության մի մասը հայտնվեց Բերգրաթմբիրում, գիտեք, այդ ընդդիմության դաշտը թափուր մնաց։ Ես հիշում եմ խորհրդարանական ընտրություններից առաջ, երբ շատ ուսակցությունների պաշտոնապես հարցեր ուղղում, թե դուք հիմա իշխանություն եք, թե ընդդիմություն, ոչ ոք չէր ուզում ընդդիմություն լինել, բայց ես կարծում եմ պետք է թևաթափել նաեւ այդ բարդույթը եւ հասկանալ, որ ընդդիմություն լինելը բոլորովին այսպես էլ ինչ որ պարտված լինելու դափնի ները կամ այսպես ասած իրական ոչ թե դափնիներ, այլ գամերը գրելու տանջանք չէ, այլ հզոր այդպես պատրաստակամություն է։ Եվ կարծում եմ, այն որ ժառանգությունը չմասնակցեց ընտրություններին, ճիշտ մարտավարություն էր, որովհետև գործող ընտրական օրենս գրքի պարագայում, որը բացարձակ ժողովրդավարական չէր, այդ ընտրություններին մասնակցելը սև ու սպիտակների այդ բևեռացման պարագայում կլիներ ոչ այնքան ճիշտ։ Ուստի այդ տեսանկյունից ես առաջարկում եմ, որպեսզի ժառանգությունը այսպես վերբեռնում իրականացնի եւ մտնի քաղաքական ասպարես, որովհետեւ քաղաքական այսպես խոսքի կարիք իսկապես կա, շփվելով անգամ խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերի հետ, ակնհայտ է դառնում, որ հիմա մեզ մոտ, գիտեք, կառավարման ճգնաժամ է։ Կառավարման ճգնաժամ ոչ միայն ենթադրենք իմ քայլի կողմից, որը կարծես հպարտ միայնակի գաղափարաբանություն է հիշեցնում, այլ նաև մնացած ուժերի։ Մենք տեսնում ենք, որ հասարակությունը իսկապես հավատացել է, որ իրենք հպարտ քաղաքացիներ են, բայց հպարտ քաղաքացիներին պետք են նաև հպարտ եւ գործուն ուսակցություններ։ Այսինքն ժառանգությունը պետք է ողանա այդ ցավի սիրտ շվեց, որ մարզերում գրասենյակներ չկան, բայց ես կարծում եմ դա չի այդքան վճռորոշը։ Եթե մարզերում կան անհատներ, ապա նրանք կվերցնեն այդ գրասենյակները, այսինքն պետք է խոսել եւ այն ուսուցիչների հետ, որոնք իրենց զգում են շրջանցված եւ իրենց շահերը ոտ նահարված են, եւ այն ձեռնարկությունների աշխատողների հետ, որոնք պատրաստ են անգամ հրկիզվելու կամ ամեն օր գալու եւ կառավարության առաջ բողոքի ցույցեր ներկայացնելու։ Փորձենք մեր հասարակությանը համոզել, որ պայքարի միակ
ձևը, այդ քաղաքացիականը, միակ ձևը դրանք պիկետները չեն, այսինքն այդ ամենը ոչ թե լուսակցականացվելու է, այլ լուսակցությունները կարող են իրենց վրա վերցնել այդ մարդկանց շահերը ներկայացնելու ծանր պարտավորվածությունը։ Ընդ որում նշեմ, որ ժամանակին ժառանգությունը այդ մարտավարությունը կիրառել է, դուք բոլոր այսպես ասենք ընչազուրկների կամ իրենց իրավունքները կորցրածների կողքին եք եղել, եւ հիմա ժամանակն է, որ դուք կարողանաք, այսպես մենք կարողանանք վերադառնալ եւ նրանց համոզել, որ միայն մեկ մարդ չէ, որ կարող է լուծել բոլոր խնդիրները։ Փորձենք նաեւ թեթեվացնել Նիկոլ Փաշինյանին այդ ընձեռված ցանր առաքելությունը, որովհետեւ ինչպես տեսնում եմ, բոլորը նրանից են սպասում արդարություն, հավասարություն, որը այսպես միայնական հատը չի կարող իրականացնել։ Ուստի ես հուսով եմ, որ վերբեռնումը կուսակցական աշխատանքի կկատարվի, իհեճուկս նաև այն ֆինանսական ենթադրենք դժվարությունների, որի մասին խոսվեց։ Կարևորը մարդիկ են, եթե մարդիկ կարողանում են խոսել հասարակության տարբեր շերտերի հետ եւ իրենց խոսքը վստահություն է առաջացնում, ապա քաղաքացիական հասարակությունը եւ ժողովրդավարությունը ձևավորվում է։ Եվ մի խնդիր էլ, այսպես ընդգծեմ, ես կարծում եմ, որ սահմանադրը նոր ընտրական օրենսգրքի ընդունումը, չմտածեք, որ դա շուտ է, բոլորովին էլ շուտ չէ, այդ մասին մտածելը պետք է շատ գործում կատարվի, եւ սահմանադրական փոփոխությունների այդ փաթեթը ինձ շատ առինքնեց դարձյալ պարոն Հովանիսյանի այն միտքը, որ սահմանադիր ժողովը, ես չգիտեմ ինչպեսի անում են, կդնենք դրան, բայց սահմանադրությունը անգամ փոփոխված տարբերակով հնարավորություն է ընձեռում ներքևից ձևավորել այդ հրամայականը, փոխելու սահմանադրությունը ընտրական օրենսգիրքը, եւ այդ ժամանակ մենք դուրս կգանք իսկապես կառավարման ճգնաժամից։ Մի ուղ բանի կարծում եմ հառաչը ճիշտ կարգախոս է բոլորիս համար։